Բարի երեկո սիրելի Facebook-յան իմ ընկերներ, բոլորիդ մաղթում եմ խաղաղ գեղեցիկ երեկո, բարևում եմ ի սրտե, գեղեցիկ աթենքից, որքան ժամանակ է ցանկանում էի լայվ մտնել, մտածում էի երևի հետաքրքիր կլիներ բոլորին դա իրականացնել Ակրոպոլիսից, ու այդպես էլ չստացվեց, նախ որտեվ հեռու է, հետո մարզանքների մեջ է, հետո մարզանքից գալիս է այսպես սիրուն դեմք չունեի, այլ ունեի մի մարզված, մի քիչ կատաղած դեմք։ Հիմա վերջին 3-4 օրը երևի համարյա աչք չեմ կպցրել, որովհետև նորությունները այնպիսի արագությամբ, այնպիսի հուշկությամբ ու այնպիսի բովանդակությամբ են գալիս, որ նույնիսկ ես որոշեցի լայվ մտնել, որովհետև ինչու եմ ասում նույնիսկ, որովհետև մտադրություն չունեմ քաղաքականություն խցկվելու, ինչ որ այս կուսակցությունը այն կուսակցությունից գերադասելու կամ խորհուրդներ տալու հեռվից հեռու, սակայն հենց այդպես էլ կձևակերպեմ միտքս, հայացք դրսից, հայացք Եվրոպայից, հայացք այն երկրից, այն քաղաքից, որը գտնվում է շատ խորը ճգնաժամի մեջ, տնտեսական, ռազմական, մշակութային, քաղաքական եւ տնտեսականի հատվածում ամենացավալի կետը ֆինանսական, քանի որ սուվերենություն ընդհանրապես չի մնացել Հունաստանին այդ հարցում, սակայն ինչպես տեսնում եք, խաղաղ երեկո է, ուրեմն իմ ձախ կողմից այն կողմ, դրից այն կողմ իմ երեխաները իրենց ընկերուհու հետ նստած խոսում են, խաղում են, աչ կողմից էլ փոքր այգի է, այնտեղ հարևաններ, կատուներ, շներ եւ այլն։ Այնպես որ մեկու մեջ կարող է ինչ-որ ձայներ լսվեն կամ այլ երևույթներ։ Ուրեմն ցանկանում եմ սթափության կոչ անել մեզ բոլորիս, ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում ապրող 3 միլիոն հայերին, այլ աշխարհով մեկ սփռված մեզ 10 միլիոնից, մեր բոլոր բազմակարծությամբ, բազմագունությամբ բազմակուսակցականությամբ ներառյալ եւ մտքում էլ պահել այն բոլոր հայերին, ովքեր 1/4 հայ են, 1/3 հայ են, կամ նույնիսկ լուր չունեն, որ հայ են, ապրում են աշխարհի բոլոր անկյուններում ու ծայրերում, որովհետեւ հավատում եմ, որ պետք է մենք սրտով եւ մտքով ունենանք Հայաստանի Հանրապետության այնպիսի պատկեր, որ մարդիկ ուզենան փնտրել այդ հայրենիքը, զգան այն իրենց սրտում, ինչ լեզվով էլ խոսելիս որ լինեն, որ սերնդին էլ որ պատկանելիս լինեն, որովհետև այսքան դար պատմությունից ապտակ ուտելուց հետո, երբ որ վերջապես հաջողվեց կառչել ու ստեղծել մի պետություն ոչ առանց խորհրդային միության կազմում Հայաստանի հաջողությունների, արժանի է, որպեսզի նրան ավելի լավ գնահատենք, ավելի լավ տեր կանգնենք ու այդ տեր կանգնելու process-ում սովորենք գտնվել մաքսիմալ զուսպ եւ համբերատար եւ մարդասեր, նախ եւ առաջ հայասեր, թուրքասեր եւ ադրբեջանասեր եւ այլասեր լինելու համար հետո շատ ժամանակ կունենանք։ Մենք դեռ այդքան չենք հզորացել, որ նման բազմազան սիրո շռայլություն թույլ տանք ինքներս մեզ։ Ուզում եմ նախ դիմել շատ երիտասարդների, ովքեր նույնիսկ ընտրելու տարիք չունեն, բայց այսքան ակտիվորեն թե հայհոյում են, թե ցույցերի են գնում, թե դասերից են փախնում, հավատացեք, մենք այնտեղ եղել ենք եւ այնտեղ եղել ենք խորհրդային տարիներին, այսինքն երբ որ մենք ինչ որ դասադուլ ենք անում, օրինակ առավոտյան տողանին տնորենի ստուգողական հայացքի տակ չքայլելով, այսինքն մենք այսպես տողան էինք կանգնում, որ պետք է մտնենք դպրոց, առավոտյան ու մեր ծնողները գործադուլի են գնում, իսկ մենք որպես դասադուլի նշան հրաժարվում ենք մտնելու դպրոց ու այսպես կես ժամ, 1 ժամ, 1.5 ժամ խաղում ենք, զվարճանում ենք այս գաղափարով։ Եվ այն ժամանակ մենք չենք հասկանում, մենք որպես երեխա 10-11 տարեկան, մի քիչ ավելի մեծ, մի քիչ ավելի փոքր տարիքի, չենք հասկանում ինչ է կատարվում։ Իհարկե այդ էյֆորիան, այդ ժպտերեսությունը, որ մենք ազատություն, անկախություն եւ այլն, սակայն տարիներից հետո, երբ որ հայացք եմ նետում, մտածում եմ մեր մեծահասակները իրոք ընդունակ չէին նստելու հանգիստ ձևով հարցերը լուծելու առանց փոքրերին այս ամենի մեջ ընդգրկելու
Դուք կարծում եք մենք այսպես նստած տեղներս ուզում ենք ազատ անկախ այսպես մեծ գաղափարներից խոսել, որովհետև մենք շատ զարգացած առաջ գնացած ազգ ենք, մյուս ազգերը հետամնաց են, որ իրենց երեխաներին նման թեմաների մեջ չեն խառնում։ Նույն Հունաստանն եմ նայում։ Չեն խառնում։ Ուրեմն կանգնեցինք էլ ցույցեր էլ արեցինք, գնացինք Լևոնի հետևից, այս ամենը մենք տեսել ենք։ Դասատուլով, գործադուլով, նայրիտ փակելով, ալավերդի փակելով, ատոմականը մեծ պետք չի փակելով, հիդրոէլեկտրոկայաններում խալտուրայի կատարվում, մեզնից ջուր են գողանում, այս ամեն հեքիաթները, ամեն ինչ փակեցին, այս փակեք, այն փակեք, այն փակեք, այս կանդեք, այն կանդեք։ Ու միանգամայն անպատասխանատու կերպով նաև սկսվեց Արցախում պատերազմը, անպատասխանատու։ Այսինքն հրահրումներ բոլոր կողմերից մեզ օգտագործեցին ԽՍՀՄ-ի զարկերակը, այսինքն Մոսկվային հարվածելու սառը պատերազմում ԱՄՆ-ի եւ Արևմուտքի գերազանց հաղթանակին հասնելու համար։ Այս զոհասեղանին մենք ենք պարկել։ Մենք ու մնացած բոլոր այն մարդիկ միջին Ասիայից սկսած Ռուսաստանի, Սիբիրներով մինչև եվրոպական մասը, Ուկրաինան էլ հետը, Բալտիկական երկրները հետը, Բալթերը չունեն մեր նման հարևաններ, մի քիչ ավելի լավ բրծան։ Բայց գիտեք քանի միլիոնավոր զոհեր են գնացել։ Կարծում եք թե ավելի քիչ էին լինելու։ Կամ ավելի շատ էին լինելու։ Ինչպես են գնահատում, քանի կյանք է գնալու, քանի կյանք է մնալու, եթե մենք այս տարիքին մենք չենք նստում եւ չափահաս մարդիկ որպես չենք խոսում, որոնք են մեր տարբերությունները, որոնք են մեր ընդհանրությունները, ինչու համաձայնվենք։ Երբ որ նման պայմաններում մեկ կողմը բացառիկ կերպով հրաժարվում է բանակցել որևէ մեկի հետ, ոչ միայն բանակցել, այլ չի գնում բաց քննարկումների միաժամանակ ասել որ իրենք Եվրոպամետ են, բայց խուսափում է բանավեճի գնալու։ Եկեք բանավեճի մտեք, ցույց տվեք, ինչ եք մտածում, ինչպես եք ծրագիր իրականացնելու։ Եվրոպական չէ ամբողջ ընտրարշավը կազմակերպել այսինչ կուսակցության դեմ ցեխ նետելով։ Դա եվրոպական չէ։ Եվրոպական չէ երեխաներին, անչափահասներին նման ցույցերում, նման քաղաքական արշավներում օգտագործելը։ Եվրոպական չէ եկեղեցու հավատքի դեմ այս ամենը խառնել շիլափլավ անելը։ Շատ բաներ եվրոպական չեն։ Եվ ձեզ կարող են ասել մենք հեղափոխություն ենք արել, մեր հեղափոխության ոգին, նման բան չի եղել աշխարհում, Եվրոպան զարմացած է։ Ես Եվրոպայում եմ զարմացած եմ։ Զարմացրեք, գիտեք ինչպես են Եվրոպայում զարմացնում։ Ձայնը կտրելով ու աշխատելով։ 6-7 ամիս ոչ մի բան անելու ժամանակ չունենք, բոլոր ֆրոնտներում, մենք ֆրոնտ ենք համարում թե կրթությունը, թե մշակույթը, թե առողջապահությունը, թե սոցիալական ապահովագրությունը։ Հիները վատն էին, ցույց տվեք ձեր լավը։ Ցույց տվեք, որն է ճիշտը, որն է լավը, ինչպես եք արել, ձեզ խանգարում են, ՀՀԿ-ն օբյեկտիվորեն ձեզ չի խանգարել, բոլոր իշխանության լծակները ձեր ձեռքն է դրել։ Բայց ինչ ենք տեսնում։ Տեսնում ենք Լևոնական ժամանակաշրջանի նույն սցենարը, նույնիսկ նույն դեմքերը։ Նույն խոսելավոճը։ Ձեզ դուր է գալիս գնալ ցույցի, որտեղ ինչ-որ մեկը ամբիոնից գոռում է սպառնալիք։ Ձեզ թվում է դա ժողովրդավարության է բերելու։ Նպատակը արդարացնում է բոլոր միջոցները, իրոք։ Այդքան բարձրագույն կրթություն ավարտած մարդիկ, որ գնում եք, լսում եք, իրոք դուք այդպես հավատում եք։ Նպատակը չի արդարացնում միջոցները, միջոցների համար ի տարբերություն ԽՍՀՄ-ի տարիներին։ Մենք ունենք հրաշալի օրենսդրական դաշտ, ինչու եք բոլորը ձև մտնում, որ իբր մեր օրենքները կատարյալ չեն, եթե ժողովուրդը համաձայն չի, ժողովուրդը կատարյալ չի, եթե այսինչ քաղաքական գործիչ չի հասել, այսինչ օլիգարխին բռնի կամ չգիտեմ ինչ անի, ուրեմն ինքն է մեղավոր եւ ոչ թե այդ օլիգարխը։ Շունը տիրոջը չի ճանաչում, մարդկանց իրար դեմ եք անել։ Էյնշտեյնն էր չի ասում էին ինչ է հիմարությունը, պարոն Էյնշտեյն։ Ասում էր նույն բանը կատարել նույն ձևով ու սպասել այլ արդյունք։ Հիմա ասում եմ ձեզ, 88-ից 91-92-ը ինչ որ եղել է, հիմա այս կարճ ժամանակահատվածում մենք ականատես ենք լինում։ Եվ այս ամենը կատարվում է ռեգիոնալ ահավոր սրված հակամարտության պայմաններում։ Այսինքն մենք Դելֆին ենք ուզում խաղալ,
այն աղահամ ջրամբարում, որտեղ մեր շրջապատում լողում են շնաձկները, մենք դելֆին ենք լինելու։ Շնաձկները մեզ չեն վախեցնում, մենք շնաձկներին առաջարկում ենք բարի դրացիական հարաբերություններ, մենք բացելու ենք մեր դելֆինյան սահմանները մեր շնաձկների հետ, չնայած շնաձկներն են փակել սահմանը։ Ու դա բացելու են, երբ որ իրենց պայմաններն են, երբ որ մենք չխոսենք ցեղասպանությունից ոչ միտեղ, դա նշանակում է հրաժարվել Արևմտյան Հայաստանից իրավական իմաստով, որովհետև միջազգային իրավաբանական փաստաթղթերի մի հսկայական փաթեթով նա դեռ մերն է։ Եվ այդ ուղղությամբ պետք է աշխատել տքնաժամ, առանց ղժղժոցի, առանց գոռալու, առանց մարդկանց էմոցիաների վրա ազդելու։ Պետք է հրաժարվենք Արցախից, իբր մենք չկանք Վրաստանի, Ուկրաինայի չափ, այդ ոնց Վրաստանը զոհաբերեց, Աբխազիա զոհաբերեց, Օսեթիա զոհաբերեց, մենք ինչի չենք կարող։ Իսկ Ուկրաինան զոհաբերեց Ղրիմը, Դոնբասը եւ Լուգանսկը հիմա պիտի զոհաբերի, ինչի մենք չենք կարող, թողեք թափենք գնան այդ ովքեր են, որ մեզ պետք են, չնայած մոռացել եք, որ այնտեղ տարբեր ազգերի մասին է խոսքը։ Ռուսը եւ արևմտյան ուկրաինացին տարբեր են, տարբեր աշխարհայացքով, Աբխազը ու վրացին, Օսեթը ու վրացին։ Մենք հայը հայի դեմ ենք գնալու։ Այդքան մեծ շռայլություն ունենք, այլ ինչ քանի հազար քառակուսի մեջ, ինչից եք խոսում։ Ծովից ծով ենք մենք, այս մի կտորն էլ արքեզ նվեր, մեզնից։ Արտգոսնախարարությունում միջազգային թրքական NGO-ների հետ կարիերա արած ինչ որ մեկը փոխնախարար է դառնում ու մեզ թելադրում է, որ մենք պիտի Իսրայելի հետ բարեկամանանք, դուք Սփյուռքին հարցրել եք։ Սփյուռքի նախարարը Սփյուռք չի ներկայացնում։ Ձեր Սփյուռքի նախարարը հատկապես Սփյուռք չի ներկայացնում։ Երկու բառերը մտայրը խոսել կիվես տուն, մեկում հանդիպած խոսած ես տուն, եւ դուք ո՞ղ չի վիրի խոսիմ։ Սարավին վրա գնստես կկշես սկոր, վարգիչնա սկոր, բաշտոննա դվերեն, յուպի, և ասացեն, 7 ամիս նեղը թանկիս նստիր, մինչև որ ադենը գուկա, Նիկոլը գտարնա սուպեր վարչապետ, ամեն ինչ մեզի պիտի լա, այն ադեն պիտի ծուցնես ինչպես գնաս աշխատել, հաճի սպան մնալ մի ծուցներ, չի գաղում պանմը, որ ծուցնես։ Հիմա կատակի ժամանակ է իսկականից։ Ինչպես կարելի է չխոսել, ինչպես կարելի է չխոսել նրա մասին, որ մեզ հանում են մեկս մյուսի դեմ, Էրդողանի երազը, ու այսպիսի ազատամիտ մեր ընկերներս, որ ասում եք թուրքաֆոբիա կա, չկա թուրքից վախ, Սփյուռքն է դա ստեղծում, դուք Սիրիայում տեսել եք սիրիահայերի հետ ինչպես են վարվում թուրքերն ու թուրքմենները ու ադրբեջանցիները, թե հետաքրքիր չի, չէ, 10,000 հայերը թող գնան ջնջվեն, մենք սահման ենք բացելու, Թուրքիայի հետ առևտուր ենք անելու, այդպիսով մենք կհարստանանք, տնտեսական աճ կստանանք, ու մենք այն ժամանակ կարողանանք մեր եսը ներկայացնել Թուրքիային, իրենց առանց հասկանալու Արևմտյան Հայաստան էլ կվերցնենք Նախիջևանն, հեքիաթների հետևից, անտրամաբանական, էմոցիոնալ, դիվանագիտությունից հեռու, աշխարհաքաղաքական ռեալ իրականությունից հեռու։ Միթե սա հարիր է քաղաքական գործիչներին, երբ որ հայաստանցի հային հանում են արցախցու դեմ, բաժանում են Սփյուռքից, որովհետև ինչ որտեղ էյֆորիա կա, որ Նիկոլը եկավ ինչ որ բան փոխեց, ինչ փոխեց Նիկոլը, իշխանափոխություն է եղել, ոչ հեղափոխություն, իշխանափոխություն, Լևոնի ծրագիրը Նիկոլի դեմքի դիմակը վրան դրած իրականացնում են, ու ցեխն են շպրտում երկիրը Արցախը ազատագրածներին, եւ հետո քաղաքական մշակույթի մի հետաքրքիր պահ կա, պետականության կայացման գործում, մի հարց տամ, Արևմուտքում, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որ այդքան հարգում պաշտում եք, նույն Եվրոպարլամենտում, Մեծ Բրիտանիայի պարլամենտում իր ամբողջ հետաքրքիր հարուստ պատմությամբ հանդերձ։ Դուք տեսած կաք, ինչ որ մեկը գա իշխանության հետո ասի, որ իր ընդդիմադիր կուսակցությանը փակելու է ուղղակի պատմության գրքի էջեր։ Չկա նման բան, ինչու, որովհետև դա համեմատվում է ինքդ քո ոտքին հրազենով զարկելու հետ, դու քո ոտքին ես կրակում դրանով, դու ես սկսելու կաղել, աչ ու ձախ ոտքի պետք ունես,
Հիմա աչի գա իշխանության ձախին է խփելու, ձախը գա իշխանության աչին է խփելու։ Լևոն եկավ իշխանության, մեզ կոմունիստները պետք չեն։ Մարդիկ էլ բանի մեջ են ընկնում, վայ 70 տարի մետրո են կառուցել, կամուրջներ են կառուցել, գյուղատնտեսություն են սարքել, ինչ էր ասես չեն արել։ Մենք կոմունիստ ենք, մենք կոմունիստ ձևով ենք սա արել, վերջ։ Նետում եմ պարտիական տոմսս։ Հիմա ես դառնում եմ ՀՀՇ։ Մոդա էլի շորա, երեք Գուչիներ մոդա, այսօր Դոլչե Գաբանա ենք հագնելու։ Հնարավոր չի Գուչին Դոլչե Գաբանան կողքի խանութ կանգնեն, ում որ դուր է գալիս ընդեղ էլ գնա, չի կարելի։ Ու կոմունիստական ղեկավարության դեմ գնալով հա հասկացանք, նրանք էլ շատ հանգիստ ձևով հրաժարվեցին։ Մեր մոտ չեղավ այն ինչ եղավ Թբիլիսիում, Բաքվում մնացած քաղաքներում, Փառք Աստծո։ Այդ աստիճանի չհասանք։ Բայց չէ որ նրանց հետ սառույցին գրվեցին ուղակի հրաշալի կադրերի մի հսկայական շերտ, որին ուրիշ հնարավորություն չմնաց բացի երկիրը լքելուց, ինչ 20 տարուց եք դուք խոսում, 27 տարի առաջ, Լևոն Տեր-Պետրոսյանին գնացեք հարցրեք իր ամբողջ թիմին, քանի հոգիներ ու ինչ որակի ու ինչ աստիճանի գիտնականներ, թե մեզ պետք չէին, ասեցին մեզ պետք չէ, հիմա են կապիտալիզմի են գնում, հիմա մենք կապիտալիստական երկիր ենք դառնում, մեզ պետք չեն գիտնականներ, գրադարանավարներ, մեզ պետք չէ քխ սովետական կրթական համակարգը, մենք հեսա նորն ենք ստեղծելու։ Գաղտնիք ասեմ, ԵՄ-ի երկրներում հատիկ-հատիկ ուսումնասիրում են սկանդինավյան մեթոդը, Սկանդինավիան իր մեթոդը վերցրել է Ռուսաստանից, այնձ չսիրած, Անգլիայում անցնում են ԽՍՀՄ կրթական համակարգի, ավագ դպրոցում, բայց չէ, մեզ պետք չի դա, մեզ պետք չեն կրթված մասսաներ, մեզ պետք չի մտածող, քննադատական մոտեցում ունեցող զանգված, մեզ պետք է ընտրազանգված, 10,000 դնում ես ձեռքը քշում ես այս կողմ, կապույտ գույնի դրոշի տակ, բանը կարմիր գույնի դրոշի տակ, տալիս 10,000, լավ 15,000, լավ, մի պարկ բրինձ ես տալիս, քշում ես այն կողմ։ Ու դուք դա համարում եք կապիտալիզմ ու եվրոպամետ մտածելակերպ 27 տարի առաջ, այս ամենը սկսվեց, այս ամենը մենք տեսել ենք, ու ես հիշում եմ, գիտեք ինչ եմ հիշում եմ մի ցույց, որտեղ մի մարդ կանգնած, բոլոր գոռացող, պայքար մինչև վերջ, մինչև հիմա չեմ մոռացել, ուրեմն կանգնել է այս մարդը, մի շրջան մարդկանց մեջ, ասի բոլորը իրար սենց ճզմած կանգնած էին, գոռում էր ժողովուրդ, գնացեք կերոսին առեք, ատոմակայանը փակելու են, տանները լույս չի լինելու, մարդիկ ծիծաղում էին վրան, կարծում էին խենթ է այս մարդը, ինչ ես խոսում, գիտեք ինչու, որտեղ ասում են մենք այսքան կրթված, այսքան շնորհքով ազգ, մենք չենք կարող հիմար մեկին իշխանության բերել, առավել ևս որպես իշխանության պարագլուխ նա չի կարող հիմար մարդկանց իր թիմը հավաքել։ Հիշում եք, չէ՞ ինչ եղավ, չեք հիշում ձեր ծնողներին հարցրեք։ Հիմա շատ մոդայիկ է ՀՀԿ-ն այսպես է, ՀՀԿ-ն այնպես է։ Մի հատ հարցրեք։ ՀՀՇ-ն եկավ, արգելեց մնացածին, դաշնակներին։ Հետո մյուսները եկան, ՀՀՇ-ին ժողովուրդը չգիտեմ ինչ արեց, բզիկ, ես մինչև հիմա հիշում եմ հեռուստացույցից լուրերը, որ Բաբկին Արարքցյանը այսպես մասով այսպես արյունակալված խորհրդարանի շենքի դիմաց դուրս էր գալիս։ Նայրիտի փակելն եմ հիշում, այնտեղ ռեսերին էին պարկում, չգիտեմ ինչ էր, ու եկավ այն ինչ որ եկավ, սովամահություն, մթի մեջ մահություն, ամեն ինչի մահություն, մոմա մահություն, կտրոնով հացա մահություն, ոչ մեկ չի ուզում ձեզ վախացնի սովով կամ պատերազմով, սակայն նման միջոցներով իշխանությունը միայն նման կենցաղային կենսամակարդակ կարող է ապահովել, դա մաթեմատիկական ճշգրտություն է, Աստված տա թող ես սխալ գտնվեմ, հիմա անցնեմ այն հարցին, երբ որ ասում եք ՀՀԿ-ն պետք չի, այսինչ կուսակցությունը պետք չի, մեզ կուսակցություններ պետք չեն, անցյալ օրը մեկը կոմենտ էր գրել, բավականին հայրենասեր ամեն ինչով այսպես, եւ կիրթ, եւ գրագետ, եւ ամեն ինչով, որ բանակի եկեղեցին պիտի որոշեն, թե որ քաղաքական հասարակարգը ինչպես պիտի կազմակերպվի։ Հիմա ամեն մեկը ինչպես որ արթնանա, մտքին այդպես գալու է, ժողովուրդ ջան, փողոցում գոռալու փոխային կարելի է, մենք սահմանադրությունը կարդանք, շունգել մեր սահմանադրությունը, շունգել մեր երկիրն է, մենք ենք գրել։ Պետք է որ հասկանանք,
Ժողովրդավարություն ասվածը դա մանանաչի երկնքից, որը գալիս է քաղաքական գործիչներով, որոնք սրբեր են, Մած Թերեզան, Սուրբ Նիկոլաոս, Յորղոս, Սուրբ Իրինի, տենց բաներ չկա։ Ժողովրդավարությունը քաղաքացիական պայմանագիր է, ԿՊ ջան, լավ լսեք, քաղաքացիական պայմանագիր ժողովրդավարության հետ, երբ որ խառնում ես, գիտեք ինչ տորթ է ստացվում։ Այս մի շերտը մի քիչ sense նարինջի համա ունենալու է տորթի, այն մի շերտն էլ շոկոլադի, բայց կրեմով իրար են կպնելու, այդ կրեմն էլ այդ սահմանադրությունն է։ Դա նշանակում է, որ բոլոր տարբեր մտածելակերպերը պետք է գոյություն ունենան։ Պետք է լինի պահպանողականը, ազատական մտածելակերպը, պետք է լինի ազգայնականը, այս բոլորը տեղ ունեն լինելու մեր բոլոր կյանքում, բոլորի կյանքում, կապված չի անունը ինչ է կուսակցության, չգիտեմ, այս ինչ արեց, այն ինչ արեց, 3 միլիոն եք եղած չեղած, ամեն մեկս էլ մի բան արել է, բոլորը սրբեր եք, կաշառք չեք տվել, կաշառք չեք վերցրել, ես ոչ թե մեղադրական եմ հանում, շատ սխալ է դա, այդ ժամանակը չի, նստենք ու շատ հանգիստ զրուցենք, առանց գոռալու մեկը մյուսի վրա, հասկանանք ուրեն ընդհանուր կետերը, որ պետք են բոլոր այս կուսակցությունները, այո պետք են, պետք է զտվեն, դառնան 2-3 մաքսիմում հիմնական թև, որպեսզի մենք ունենանք այդ պայմանագիր կոչվածը, այսինքն մենք պայմանավորվում ենք, որ իրար ջարդել, մորթել, հայհոյելու փոխարեն, բոլորս համաձայնվում ենք մի այնպիսի մշակույթի, որի պայմաններում մենք նստում ենք, ու քիչ թե շատ քաղաքակիրթ խոսակցություն ու զրույցներ ենք վարում խորհրդարանի շենքից ներս, ոչ հրապարակներում, ոչ փողոցներում, որովհետև հիշեք 27 տարի առաջ մենք ընտրեցինք կապիտալիստական համակարգի մեխանիզմը, դա նշանակում է, որ մեզ պետք է ներդրումներ, մեզ պետք է ձեռներեցություն, մեզ պետք է գա օտարը, ման գա մեր երկրով և ուզենա ոչ միայն իր գումարը դնել պաղպաղ գնել ամրանը կամ թանգարանի տոմս գնել, հյուրանոցում ինչ-որ բան վճարել, այլ ուզենա ներդնել, ուզենա մեր շնորհքի, մեր տաղանդի ներդնողը դառնա։ Չկա այդպիսի երկիր, որտեղ գոռում ճչում են, իսկ կողքից ներդրում է կատարվում։ Դրանք միայն արաբական երկրներում նավթի գազի դաշտերում, մենք չունենք այդպես բան։ Չունենք նման բան, երևի դա ճիշտ է, որ չունենք։ Որտեվ տեսեք ինչ է կատարվում։ ԿՊ նաև նշանակում է քաղաքական մշակույթը այնպես վարել, այնպիսի կիրթ բանավեճի մոդելներ ներկայացնել հասարակությանը, բառ, որը այսքան հոլովում է նման սխալ կերպով հատկապես լրագրողների կողմից այս օրերից, ու չգիտես ինչի լրագրողները պարտք չեն համարում սահմանադրությանը, անմեղության կանխավարկածին, ընդհանրապես օրենսդրական դաշտի հետ ծանոթանալ, մինչև ձեռքները միկրոֆոն բռնելը ու սրա նրա վրա ինչ-որ բաներ գոռալը։ Իրենք հեղափոխական լրագրողներ են, ոչ հարգելիներ, դուք իշխանափոխական եք։ Այսօր կարմիրներն է, դուք կարմիրների համար եք խոսում, կարմիրների անունից, վաղը կապույտները, կապույտների համար կապույտների անունից։ Քննադատական մտածողություն չկա։ Պետք է ընտրել այս բանավեճների արդյունքում ստացված չարյաց փոքրագույնին, այսինքն նրան, ով ավելի հանդուրժողական է բազմակարծության հանդեպ, բայց նաև ունի բավարար չափով իշխանություն, հզորություն, որպեսզի ինչ-որ մի բան կառուցի, ինչ-որ մի բան փոփոխի։ Վստահ եմ շատ հարցեր կունենաք, ես սա ընդհանուր ինչ-որ ներածական առումով եմ ներկայացնում նման տեսագրությունը, հույս ունենալով, որ ոչ մեկի սրտի նուրբ լարերին չեմ կպնում, ոչ մեկի ինչպես տեսնում եք չեմ վիրավորում, ներկայացնում եմ երևույթներ, ներկայացնում եմ իմ տեսանկյունը տարբեր հարցերի առումով։ Իրականում շատ ավելի խորքային կարող էի քննարկել որոշ հարցեր, բայց հարց ու պատասխան չունենք, ուղղակի համարեք մի տեսակ մտքերի շարադրում բանավոր կերպով, ու որպեսզի այսպես դեմքով ու ձայնով մոտից տեսնեք, թե ով է ինչ է գրում ու ինչու։ Շնորհակալություն ուշադրության համար, բոլորիդ մաղթում եմ հրաշալի երեկո, լավ եղեք։